Իշխանությունների ստորագրած կոալիցիոն ուշագիրը ոչինչ չփոխեց, հակառակը դրանով ճանապարհորդվեց ընդդիմության համար։ Համոզված են ընդդիմադիր երկու կուսակցությունների ղեկավարները։ Բայց եթե մարդիկ իրար դեմ չեն պայքարելու, ցայները ավելի շատ ունենալու, դա նշանակում է, որ իրենք պիտի ունենան մեկ ցուցակ, որը պիտի հավաքի բոլորի ցայները։ Գագիկ Ծառուկյան ուղղակի խաղակարտ էր իշխան Ռոբերտ Քոչյանի ձեռքին պարտադրված համագործակցությունը դեր երաշխիք չէ հավատարմության։ Եվ դեռ մենք կարող ենք սպասել զարգացումներին։ ՀՀԿ պատգամավորները հուշագրի անհրաժեշտությունը պայմանավորեցին այսպես. դա հստակեցրեց առաջիկա խորհրդանական և նախագահական ընտրություններում իշխանությունների մարտավարությունը։ Այսօր մեր ժողովուրդը մարդիկ տեղերում լինեն ավելի կողմնորոշված, ավելորդ լարվածություններ տեղերում համայնքների որտեղ արդեն կա։ Ինչ վերաբերում է արաբական հեղափոխությունների ալիքին եւ այդ համատեքստում նաեւ Հայաստանում քաղաքական ակտիվությունը, ապա ըստ Արամ Կարապետյանի ընդդիմությունը որքան էլ միավորվի, անհրաժեշտ է լինելու ժողովրդական ցասում։ Պիտի մտածեն հիմա իմ անձնական կարծիքն է, ինչպես կարող են անարյուն Հայաստանում իշխանությունը փոխանցել այլ քաղաքական ուժերի, որովհետեւ Հայաստանում գնացող գործընթացները արտաքին այն գործընթացները, որոնք գնում են ու ցավոք սրտի մարտին գնալով սասկանալու են, թույլ է տալու հասկանալ, որ Հայաստանում իրավիճակը ստատուս քվոյով պաշտպանել եւ ասել ամեն ինչ լավ է կամ վատ է, բայց մեր մոտ ոչինչ չի լինի, չի լինելու։ Ի պատասխան ՀՀԿ պատգամավոր Արտակ Զաքարյանը այդ ցասումը ձևակերպեց որպես խժդժություն եւ նկատեց. Դրա վրա հույս դրած ընդդիմությանը հիասթափություն է սպասվում։ Վերահսկողություն, որ իրականացվում է ներքին հասարակական գործընթացների վրա, իշխանությունից լավ որևէ մեկը չի վերահսկում։ Կա բավարար քաղաքական կամք եւ հնարավորություն շարունակելու բարեփոխումները։ Երբ այդ կամքը կդրսևորվի եւ ինչպես այն կկանխի մեր երկրում աննախադեպ գների եւ աղքատության աճը, ՀՀԿ պատգամավորը այդպես էլ չհստակեցրեց։ Գայանե Հակոբյան, Հասմիկ Ֆարոյան, IPF.